Պարոնտոնյան, դա դուք մեզ կհուշեք, որ հարցերը, ես հիմա կտամ ձեզ հարցաշարը, ասեմ ձեզ, որ այդպես մենք արել ենք բոլոր մեր հրավիրյալների հետ, մենք պատրաստած հարցերը տվյալ պահին ենք տվել, չնայած երբ որ պարոն Փաշինյանին ես տվեցի, որպեսզի ինքը գոնե հարցերը երբ որ տալիս ենք, հնչեցնում եմ ես, և մենք ունենք ձևաչափ, ոնց ենք հարցերը հնչեցնում, և մենք մեր գործընկերները ոնց են շարունակում այդ հարցերի տրամաբանության մեջ իրենց հարցերը կառուցեն։ Երբ որ տվեցի, շահարկվեց, որ նախորոք պատրաստել, նախորոք ոչ մի հրավիրյալի մենք հարցեր չենք տվել, չենք տալու, և դա ճիշտ է։ Հիմա ես ձեզ կփոխանցեմ այն հարցերը, որոնք մենք ձեզ տալու ենք, որպեսզի հարցերը տալուց դուք ժամանակ ունենաք նաև ընթերցելով ինչ-որ պահի մտաբերեք, կուզեք այդ հարցին պատասխանեք, թե ոչ, դրա մեջ պետական գաղտնիք տեսնում եք, թե ոչ, և կարանձնացնենք նաև կարանձնան ավտոմատ այդ հարցերը, որոնք ինքներդ կգնահատեք, որ իրենք պետական գաղտնիք են պարունակում, և դա կգնա փակմաս։ Ես հիմա ձեզ կփոխանցեմ, նախ մի հատ ներկայացնեմ, չնայած դուք ճանաչում եք, բայց քանի որ բաց եթեր ա գնում, այսօրվա մեր աշխատանքի մասնակիցներին, բացի տեխնիկական անձնակազմը, փորձագիտական թիմը, այստեղ ազգային ժողովի պատգամավորներից բացակայա միայն Քրիստինե Պողոսյանը, որը բացակայում է Հանրապետությունից, Գուրգեն Մելքոնյան, պաշտպանության հանձնաժողովի անդամ, գեներալ լեյտենանտ Վահագ Ալեքսանյան, հանձնաժողովի անդամ, Արմեն Խաչատրյան, Հայկ Սարգսյան, Վիլեն Գաբրելյան, մեր աշխատանքներին մասնակցության հնարավորությունը տրվել արտախորհրդարանական ուժերը ներկայացնող երկու ուժերի և շատ ակտիվ Դավիթ Սանասարյանը, գոնե հրավիրյալներից ինքը մանրամասն ունեցել է հնարավորություն, ունենալով նաև գաղտնի տեղեկատվության հետ առնչվելու հնարավորություն, մեր փաստացի նյութերին ծանոթալու հնարավորություն, աշխատանքներին նաև վերջին նիստի ընթացքում նաև հնարավորություն եք տվել զոհվածների, հարազատների պատվիրակված անդամ բանակի փոխգնդապետ Սամվել Հովանեսյանին, բայց ինքը բացակայում է, չգիտեմ, տեխնիկական խնդիր է, պարոն Գաբրելյան, բայց որևէ խնդիր չէր առաջանա, եթե օր առաջ պաշտոնական գերատեսչությանը տեղյակ պահենք, որպեսզի իրեն ազատ արձակեին, խնդիր չէր լինի, ես կուզեի, որպեսզի ինքն էլ մասնակցեր, բայց ամեն դեպքում, պարոն Խաչատրյան, դուք ոնց որ տեղեկացրել եք, ինչ ասում։ Շատ լավ, մենք չգիտենք նախ մեր աշխատանքը այսօր կավարտի թե վաղը, եթե աշխատանքը շարունակվելու է վաղվա ընթացքում, խնդրում եմ պարոն Հովանեսյանին, պարոն Առաքելյան, տեղյակ պահեք զորամաս կամ պաշտպանության նախարարին, թե զանգի կամ գրության միջոցով իրեն հնարավորություն տանք մեր աշխատանքին մասնակցելու։ Կարծում եմ, որ ձեր պաշտոնական ընթացքում բոլորս հետ շփվելեք ինձ նաև քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամներին, դիմությունը որոշեց չմասնակցի, ցավոք սրտի, բայց դա իրենց որոշելիքն է, մենք ցանկացել ենք, և այս հնարավորությունը ես երեկել հրապարակային իմ հարցազրություն, նշել եմ, որ էլի ուշ չի գա, և նաև ձեր ցանկությունն է եղել։ Հիմա ես կտամ այն հարցերը, որոնք շուրջ մենք աշխատելու ենք, մինչև ձեր զեկույցին դուք որոշեք որ պահին, և հարցերը դուք կնայեք, որ հարցը կասեք, որ չէ, սա թող մնաք փակմասին, որը որ կուզեք պատասխանեք և ինձ ձևաչափով, բայց ես հնչեցնելու եմ հարցը, և հարցը հնչեցնելուց հետո մեր գործընկերները այդ տրամաբանության մեջ, իրենք եթե հարց ունենան կտան, ազգային ժողովի պատգամավորները, երբ որ հարցերը կավարտեն, մեր հրավիրված գործընկերը Դավիթ Սանասարյան, եթե իր մոտ էլ, քանի որ շատ նյութերի է ծանոթացեք, ուզենա ինչ-որ հարցով դիմի, մենք եթե հնարավորությունը կտանք պարոն Սանասարյանին ևս, եթե դեմ չեք, սկսենք աշխատանքները։ Եթե թույլ կտաք, ուղղակի մի երկու ավելացում ձեր ասացի վրա, հաշվի առնելով այն, որ ես իրականում հրապարակային առաջարկեցի և խնդրեցի ընդդիմության մասնակցությունը այս հանձնաժողովի նիստին, ամեն դեպքում ես կրկնում եմ իմ առաջարկությունը, որ առնվազն փակ նիստի ժամանակ, եթե դա հնարավոր է առանց բացի մասնակցելու փակ նիստին, եւս ընդդիմության մասնակցությունը լինի, քանի որ շատ հարցեր, որոնք որ հրապարակային հնչեցվում են, այն հարցերը, որոնք որ ունեն չիմանալու բնույթ կամ ոչ կոմպետենտության բնույթ կամ քաղաքական ուղղորդված բնույթ, և դա վերաբերում է և ընդդիմությանը, և
իշխանությանը, ես գտնում եմ, որ իրենց ներկայությունը առնվազն երկու ուժի, Հայաստանի Հայաստանյան Դաշնակցությանը, Դաշնակցության եւ Հանրապետական Կուսակցությանը, քանի որ դրանք երկար ժամանակ հայկական քաղաքական դաշտում գործող կուսակցություններ են, ունեն ինստիտուցիոնալ հիշողություն, նաեւ կարծում եմ, որ շարունակելու են իրենց գործունեությունը քաղաքական դաշտում, կարծում եմ անվտանգության ու պաշտպանության կազմակերպման հարցերում իրենց տեղեկատվությունը, որը իմ կողմից է տրամադրվելու, հետագա իրենց որոշումների համար կարևոր է։ Հակառակ դեպքում ես կխնդրեի նույն կուսակցության կուսակցության ներկայացուցիչներին այլևս չարտահայտվել հրապարակային առնվազն իմ գործունեության հետ կապված հարցերում։ Քանի որ ուղի եթերա, իրենք լսեցին, բայց իրենք քաղաքական հայտարարությամբ են իրենց մասնակցությունը բացառել, եւ պետքա քաղաքական հայտարարությամբ ներկա գտնվելու ձեր առաջարկից օգտվեն։ Ես մենք միշտ էլ բաց ենք եղել եւ ցանկացել ենք, որպեսզի ընդդիմությունը ներկա լինի, պարոն Տունյան։ Հիմա իրենք նայում են, լսում են, իրենք կորոշեն իրենց մասնակցությունը, դրա համար իրենք քաղաքական որոշում պետք է կայացնեն, պետք է հավաքվեն, որոշեն, եւ մենք այսօրվան սկսել ենք, արդեն աշխատանքը սկսված է։ Արդեն երևի 15 րոպե մենք արդեն սկսել ենք մեր աշխատանքը, եւ տեսնենք ընթացքում ինչի հետ կառնչվենք, կառերեսվենք, եւ դա պետք է չխանգարի մեր այն աշխատանքի բովանդակության, ինչի համար մենք ստեղծված ենք։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք սկսել մեր աշխատանքը։ Եթե թույլ տաք, ընդամենը 1 րոպեով ես տեսնեմ։ Պարոն Տոնյան, կարող ենք 5 րոպե, մենք պարզապես նաև մեր գործընկերներ թող մի հատ վեր ընթերցեն։ Եղավ, շատ լավ, ես խնդրեմ, սկսենք այդպեսով, բայց ես կարծում եմ, դուք հարցերը դրանք այնքան ծեծված, ծանոթ հարցեր են, որ դուք էլ հաստատ այդ հարցերը ձեր համար որևէ խնդիր չի առաջանալու, կամ այն հարցերը, որ դուք գտնեք, որ չարժի, որ բաց նիստում քննարկվի, մենք այդ հարցը բաց կթողենք, կտեղափոխենք փակմաս։